Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովը Բաքու աշխատանքային այցի ժամանակ հայտարարել է, որ Ռուսաստանը կոնկրետ առաջարկներ ունի հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի հարցով։ Այս հայտարարությունը նա արել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպման ժամանակ, նշելով նաև, որ Ռուսաստանը պատրաստ է խորհրդատվական աջակցություն ցուցաբերել հաղորդակցությունների ապաշրջափակման հարցով հանձնաժողովների աշխատանքներին։ Ինձ թվում է, որ մենք ընդհանուր պատկերացում ունենք, թե ինչպես կարելի է ամենահարմարավետ ճանապարհով լուծել ավտոմեքենաների երթևեկությունը կազմակերպելու խնդիրը, որպեսզի արհեստական խոչընդոտներ չստեղծվեն, ասել է Լավրովը։ Ըստ Ռուսաստանի գլխավոր դիվանագետի, ապաշրջափակման հարցով Եռակողմ խումբը առաջընթաց է գրանցել։